35 44 ընդրատեղամասում ավելի քան 150 վանաձորցի կատարել է իր ընտրությունը։ Այստեղ քաղաքացիական պարտ կկատարեց նաև վանաձորի թիմ ընտրություններում Հայաստանի Հանրապետական Կուսակցության համամասնական ցուցակի առաջին համար Մամիկոն Ասլանյանը իր ընտանիքի անդամների հետ։ Հարցին, թե հանուն ինչի է քվյարկել, Թեկնածուն պատասխանեց. Ես ճիշտն ասած նոր եմ արթնացել, ընտանիքիս հետ եկել եմ ընտրության, չգիտեմ, որ քաղաքական կուսակցությունները ինչ են հայտարարում, բայց ես ճիշտն ասած անցել եմ քաղաքի երկայնքով, ուղղակի մարդկանց կուտակումները ակտիվություն եմ նկատել, ուրիշ ոչ մի բան տեղյակ չեմ, ինչի մասին եք ասում եւ ինչ է նշանակում ուղղորդել ու որտեղ են ուղղորդում։ Ընտրատեղամասերը։ Ահա, չգիտեմ, տեղյակ չեմ։ Ինչպես է գնահատում ձեր հնարավորությունները, ասենք։ Այսօր գնահատելու օրը, այսօր սպասելու օրն է, իսկ արդյունքները կլինեն երեկոյան կողմը։ Սպասում անհանգստություն կա կամ Չէ, անհանգստությունը զուտ կապված է, որ օրը անցնի խաղաղ, ես այսօր նաև գրառում եմ կատարել, ընդամենը խաղաղ օր եմ կամեցել, ուրիշ անհանգստություն չունեմ։ Հանուն այն վանաձորի, որ գալու է վաղը, հանուն մեր երեխաների վանաձորի։ Պարոն Ասլանյան, հետաքրքիր է, ինչ չի արել նախորդ քաղաքապետը, որ դուք գալու եք։ Ճիշտն ասած, ես այսօր քաղաքական մեկնաբանություններ տալու, իհարկե ցանկացած նախորդ կիսատ թողած կամ չարած գործերի ունի, իսկ ցանկացած հաջորդ պարտավոր է որակական նոր աստիճանի լինել, ընդհանրապես եւ գործելաոճով եւ ծրագրերով, հետեւաբար կյանքը զարգացման մեջ է, որ գեղեցիկ է, իսկ թե ինչ ունի կամ արած կամ չարած, այսօր դրա մեկնաբանության օրը չի։ Մամիկոն Ասլանյանի վստահեցմամբ բոլոր ընտրատեղամասերում իրենց կուսակցությունից վստահված անձինք կան։ Ամեն ինչ արվում է իրավիճակը հսկողության տակ պահելու համար, մինչ իր քվյարկության պահը ընտրական գործընթացը նորմալ է գնահատում։ Անկեղծ ասած, ես աշխատում եմ այսօր չզբաղվել նման գործերով, դրա համար կա շտաբ, դրա համար կան արձագանքման այլ մարմիններ, ես ուղղակի ուզում եմ, որ օրը անցնի խաղաղ, հանգիստ եւ ընտրվող քաղաքապետը իրեն կաշկանդված չզգա երբևիցե։ Վաչե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։